Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր կուզեի մենք ուշադրություն դարձնենք կառնանացանի մասին, ինչի որովհետև բավականին այսօր ուշացում ունենք ցանքսին։ Չնայած որ համեմատենք մեր ժողովրդի մեջ նստած է մեռածենք, որ մենք կանոնը բացվով կսկսենք քարտոֆիլի ցանքը։ Շատ սխալ է, կարևոր բան է։ Մենք պետք է սպասենք մինչև հողի ջերմաստիճանը լինի մինչև գոնե մինիմում 8 աստիճանից 10-12 աստիճան։ Ոչինչ, քարտոֆիլի համար ուշ չէ։ Հացահատիկային կուլտուրաներու համար մի քիչ ոչ թե ուշ է, հենց սկսվավ, հենց բացվավ կարելի է ցանել։ Մեր մեծեր ունեցած խոսքը ներկսերին մարտին ցանես կը մարտես, ապրիլին ցանես կը կապրիս, մայիսին ցանես կը մարիս կը։ Իրական բաներ են դրանք։ Ինչ կուզեի ասել, ժամանակը կա, ուղղակի հայմի պետք է մտածել էկոնոմիկայի մասին, ինչի, որովհետև ցանել են հեշտ բան չկա։ Այսօր մենք խնդիրները առաջ ենք կայացնել վաճառքի ծախելու մասին։ Այն մթերքը վերնոր չես կնալ ծախե, վաճառե, իրավունք չունիս արտադրելու։ Արտադրելը հեշտ բան է, բայց ինչու համար կարտադրենք, վաճառելու համար, ծախելու համար, եթե մենք այսօր ծախելուն խնդիրները առաջ ենք կայացնել, հեփ ինչի կարտադրենք։ Հիմա որ դաշտերը մանկուկաս կանանչ մասսա աշնանացան ծորեններ կարելի էսել չկա։ Կանանացանյա խոզանա չկա, սա վարած են։ Սա քարտոլ կցանեն։ Ինչի կցանեն։ Հիմա որ ես այսպես խոսեմ, մտածեք կդե մենք կսենք թե մեր գործին զայնեք։ Ոչ, ինչքան դուք շատ ունենաք, ինքան մեր օգուտն է։ Բայց արտադրենք ինքան, ինչքան է կգնանք ծախել։ Այսօր խնդիրները առաջ կայնել են կուկան հարցնենք, հա, քարտոլինքին ինչքան է, ինչքանով կծախվի, առնող կուկա, չի կա, օգնեցեք ծախենք, ինչի օգնենք։ Ինչի մենք, ես չեմ ափսոսախ, իհարկե օգնել է պետք մեկը մեկին, բայց արտադրել ինքան ինչքանով որ կրնաս ծախե, ինչքանով կրնաս ռեալիզացիան կարևոր բան է, ամեն ինչ արտադրելն առաջ, մինչև արտադրելը դու ծախած դելիս։ Ցավոք սերտի չենք մտածի։ Ու այսօր ցանքսին ուշ չէ, շտաբելու կարիք չկա, ճիշտ է արդեն թանկացումները սկսվել է, պարարտանյութի խնդիրներ կա։ Իմիջայլոցս են պարարտանյութնա պատահական կառնենք պետք է, պետք չէ, կարելի չէ օգտագործենք։ Всё։ Կարևոր չէ որ կուկա հեկտարին քիչքան ու դաբրեն յատանք։ Ինչ հող ունի սորես ինչ գիտեմ, ինչքան հող ունի սոր ինչքան ասենք ինչքան է տանք։ Մենք սետու քիչքան, մենք 15 մեշոկ պարարտանյութ կտանք, MPK։ Ազոտ ֆոսֆոր կալի։ Որովհետև կարևոր բաներ են քարտոֆիլին ցանքին ադա ոչ թե 20 մեշոկ ազոտ առնես ու ցանես։ Հիմա ազոտն եղավ MPK-ի կինը։ Что քիչ մեկանոմիչեսկի մտածեցեք թե ինչ եղնենք որ ծախսերը քիչ չենեն որ ինքնարժեքը քիչ նստի բերքի։ Բերքատավությունը բարձր դե հանենք որ քարտոֆիլի ինքնարժեքը ցածրնա, չէ։ Եթե հանես հեկտարեն 20 տոն իհարկե քարտոֆիլի ինքնարժեքը դառնա 60 կապիկ, 70 կապիկ։ Մենք ծախենք 60 կապիկ։ Եղավ որ չէ։ Ինչ վերաբերվի քարտոֆիլի վաճառելու մասին նորս, հա, մեծ խնդիրներ կան։ Քանի որ Պարսկաստանը պատերազմի մեջ չէր, Ադրբեջանը սա Պարսկաստանու գտանի։ Հիմի պատերազմը սկսվավ, հիմի մեր վախշկալեու արդեն ֆուրերը կան, քարտոֆիլները տանինգը, իհարկե իրանց ուզած կնով։ Արդեն քո ապրանքիդ դու չես թանը, իրանք կթանեն։ Իրանք կգնահատեն։ Ինչ որ մեզի կսենք, հա, всё։ Ինչի որովհետև արդեն մնացել է կանոնացան է, մայիս է, քարտոֆիլները ծելինգը, փչանանգը, մինչև 10-12% հիմի բնական բաքսորտ ունենա։ Էլ փչազածը չեմ հաշվում, մենակ բնական բաքսորտ է։ Եղավ որ խնդիրները առաջ են կայացել։ Ու մեղավորվել մենք, ինչի որովհետև մարդիկ որ կային գանեինգը քարտոլը կսեին նորալարım գուտան կսե չէ։ 2 լարի կուզեք, այդպես չէ։ 2 լարի օրդան 3 լարի դուզեք։ Այդպես չէ, քարտոլը արտադրել ես կլիենտը կովդ եկել է ուրեմն վաճառեցի 5 կապեկից տուն 10 կապեկին տուն մտածելու կարիք չկա։ Ես քեզ ասեմ որ տվյալ պահին եթե 60 կոպեկով ծախենք вообще օգուտ չունի իրանք մինուս են դաժե չեն հաշվել կամ հաշվել վինուժդեննի են մնացել իշտին զարարեն կիսատ ետ դառնալնա քսի օգուտի մեջ